Նախ շնորհակալություն, որ եկել եք։ Ես ողջունում եմ ձեր խիզախությունը, որ այս հարկի տակ, այս գրասենյակում կարողացել եք հավաքվեք այս տեխնիկայով, որովհետև, ինչպես գիտեք, վտանգը մեծ է, որ կարող է մի քանի րոպեից, օրինակ, գան քննչականից, խուզարկեն տարածքը եւ ձեր այդ ամբողջ տեխնիկան, տեսախցիկները, հատկապես շտատիվները առգրավեն ու տանեն։ Հուսանք այդպիսի բան չի լինի գոնե մինչև ասուլիսի ավարտը։ Ես համոզված եմ, որ բոլորդ էլ շատ լավ հիշում եք, թե ինչպես սկսվեց այս պատմությունը։ Մելիքյանը այս պատմության անունը դրեց Իմ Լենինի 2, որովհետև առաջինը բոլորդ էլի հիշում եք։ Սկսվեց հետևյալով. հոկտեմբերի 7-ին, նոյեմբերի 7-ին Իմ Լենինի եթերում 7 ժամից ավել տևող հարցազրույց էր երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի հետ։ Հարցազրույցին հաջորդեց Քաղաքացիական պայմանագիր կուսակցության կամ որ նույնը իշխանության կողմից, իշխանության ներկայացուցիչների կողմից 24-ժամյա ռեժիմով անդադար գրառումներ, հրապարակային խոսք, ակնհայտ էր, որ հանձնարարված էր SMS-ով կամ այլ գործիքով, որ բոլորը պիտի ինչ-որ մի վատ բան ասեն սրա շուրջ։ Եվ այդ վատ բան ասողներից ամենավատը ստացվեց, դուրս եկավ Ազգային ժողովի գործող նախագահ Ալեն Սիմոնյանը, ով շատ անշնորհք բառապաշարով մի գրառում արեց, որտեղ որ մեր ընկերներին, շատ չեմ ուզում կրկնեմ, վիրավորական արտահայտությունով, հա, անվանեց մեր ընկերներին։ Դրան ի պատասխան հաջորդ թողարկման ժամանակ Իմ Լենինի, չեմ հիշում որ համարն էր թողարկումը, մի խոսքով հաջորդ թողարկման ժամանակ տղաները պատասխանեցին այդ հայտարարության, այդ արտահայտությանը, ես վստահ կարող եմ ասել, որ համարժեք արձագանք էր, համարժեք պատասխան էր, եւ դրան հաջորդեց, ինչպես արդեն գիտեք, մամուլից էլ հետո տեղեկացաք, Ալեն Սիմոնյանի կողմից հանցագործության մասին հաղորդումը, որից անմիջապես հետո, առանց որևէ վայրկյան կորցնելու, քննչական մարմինը Ազգային անվտանգության ծառայության հատուկ ստորաբաժանման հետ դիմակավորված այցելեցին Վազգենի եւ Նարեկի բնակարաններ խուզարկության նպատակով, իրականացրեցին խուզարկությունները։ Դրանից հետո, ինչպես գիտեք, եկան այս գրասենյակ, Անտիֆեյքի գրասենյակ, այստեղ էլ խուզարկեցին եւ շտատիվ առ շտատիվ հավաքեցին եւ տարան քննչական կոմիտե։ Ակնհայտ էր, որ սրա նպատակը շտատիվների, երկրորդ նպատակը, այսպես ասած, այն էր, որ լրատվամիջոցը պարզապես գոյություն չունենա, չկարողանա իր գործունեությունը իրականացնի։ Դե արդեն, ինչպես նշեց Աստղիկը, արդեն մեկ ամիսը լրացավ, ինչ տղաները գտնվում են կալանքի տակ։ Այս գործում մի շատ կարևոր առանձնահատկություն կա, որ ուզում եմ անպայման դրան միշտ ուշադրություն դարձնենք, որ մենք մի անգամ այս փորձության միջով, այսպես ասած, անցել ենք, եւ Իմ այն առաջի գործի ժամանակ, երբ որ էլի նույն մեղադրանքով, նույն հաղորդման շրջանակներում, հա, գործը հարուցվեց, կալանավորվեցին, երկար դատական քննություն ընթացավ եւ ի վերջո արդարացվեցին տղաները։ Էլի մենք երեքով էինք պաշտպանություն իրականացնում եւ արդարացվեցին տղաները։ Եւ այս նոր գործով Իմ Լենինի 2-ում էլի բացարձակ նույն դերակատարներով, նույն քննիչներն են, նույն դատախազը եկան այս վերջի 1, 2, 3 հաղորդման ընթացքում հնչած արտահայտությունների վրա նույն պրոցեսը նորից սկսեցին։ Չէ, ակնհայտ է, որ սա չէր կարող այսպես լինել, եթե դրա տակ չլիներ քաղաքական նպատակը, քաղաքական հետապնդում։ Ու մի կարևոր բան եմ ուզում անպայման այստեղ նշեմ ու խնդրեմ, որ դա միշտ նկատի ունենաք, որից հետո խոսքը փոխանցեմ ընկերոջս, գործընկերոջս։ Իշխանությունը փորձ է կատարում անդադար հրապարակ նետել, թե իբր տղաները տվել են սեռական բնույթի հայհոյանքներ։ Մենք թե նախորդ դատական նիստում, թե դրանից հետո եւ թե հիմա պնդել ենք ու պնդում ենք, որ երբևէ եթերում չի հնչել սեռական բնույթի հայհոյանք, եւ տղաները դա շատ լավ գիտակցում են, դրա վատ հետևանքներն էլ են գիտակցում եւ երբևէ չի եղել ու ես վստահ եմ չի էլ լինելու։ Եւ երկրորդը, որ փորձում է իշխանությունը հրապարակ նետել, դա այն է, թե իբր տղաները սպառնացել են ինչ-որ անձանց։ Օրինակ, Ալեն Սիմոնյանի եւ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության կամ իշխանության ներկայացուցիչների։ Կրկնում եմ ու պնդում եմ, որ որևէ սպառնալիք երբևէ գոյություն չի ունեցել եւ դրա մասին է վկայում նաեւ սպառնալիք չլինելու քրեական վարույթում դրա բացակայությունը, դրա վերաբերյալ որևէ հանգամանքի բացակայությունը։ Ես այսքանն էի ուզում ձեզ տեղեկացնել, եթե խոսքը կշարունակի գործընկերս Ռուբենը Մելիքյանը։ Շնորհակալ եմ։ Այո, մեկ ամիսը շատ արագ անցավ, հələ մի բան էլ ավել, երբ այս նույն տեղում, որտեղ որ հիմա գտնվում են ձեր տեսախցիկները։